Առաջ ապրելենք Դոմիկում 15 տարի, դժար պայմաններում ենք ապրել Դոմիկում ու դրանից հետո շինութին նարելենք, նրանք մեր պայմանները նայեցին, որ հնարավոր է սարքիլ տունը, ես հույս ունեմ, որ շատերը կարժանանան իմ նման տան մեջի մնան, ով չունի թող ունենա։ Մարդը ամեն ինչով թեկուզ ապահոված լինի, բայց բնակվելու տեղ չունենա, բնակարան չունենա, տուն չունենա, արդեն ոնց որ թե ոչինչ էլ չունի։ Մենք եկանք, ուսումնասիրեցինք, ամեն ինչ իրանք ապրում էին տնակում, շատ վատ պայմաններում, անցյալ տարի ընտրեցինք, ընդգրկվեցին մեր ծրագրի մեջ և օգոստոս ամսին սկսեցինք աշխատանքները, արդեն փետրվար ամսին ապրում, հունվար, փետրվար, մարտ ամսին ապրում էին արդեն տան մեջ։ Ինձ թվում է և իրենց օրհնությունը մեզ բարիքներ է բերում այս նման ընտանիքներին։ 22 տարիա Դոմիկի մեջ, 3 երեխա եմ մեծացրել, բայց դե փառք Աստծուն, որ դա այդպեսի դուր բացվեց, մեզ էլ օգնեցին, դե շատ ուրախ ենք, հիմնականում, որ կան այսպիսի բարեգործ ասած մարդիկ, կազմակերպություններ, որ այսօրվա պայմաններում օգնում են, և շատ ուրախ ենք, շատ չեմ կարող ուղղակի բառեր գտնեմ ասելու, շատ շնորհակալ ենք։ Ընտանիքի կարիքը պետք է համապատասխանի նորմերին։ Երկու ընտանիքները, որոնցում եղանք, երկուսն էլ ապրել են տնակում, ունեցել են բազմաթիվ խնդիրներ առողջության հետ կապված, հրատապություն է եղել, որ անչափահաս երեխա էր ծնվել այս տան մեջ, տնակում, և անհրաժեշտություն իրոք շատ մեծ էր, որ տեղափոխվեին նոր արդեն քարե տան տուն։ Օրհնեցի եւ սրբեցի հաճ ջուրը եւ տունս այդ նշանավ, օրհնեցի եւ սրբեցի հաճ ջուրը եւ տունս այդ նշանավ, կապես զգում ես, որ հույսի պակասը շատ մեծ է այդ ընտանիքների մոտ, և քահանան իր օրհնությամբ, իր աղոթքով իրոք բերում է այն ջերմությունը, այն հավատը և հույսը, որ այդ ընտանիքին այդ պահին անհրաժեշտ է, լավ է, որ տունն ունեցան, բայց երբ մտնում ենք այդ ընտանիք, ես դերևս չեմ կարողանում տեսնել այն հույսը և այն ժպիտը, որ այլևս ոչինչ չկա։ Այս ընտանիքում տեսնում եմ իրականը, որովհետև արդեն մի քանի ժամանակ է, որ ապրում են, և տատուն իր ազդեցությունը իսկապես կարողացել է ունենալ ընտանիքի վրա, բայց նախկին ընտանիքը ավելի երկար տառապանքներ է ունեցել և ավելի կահապարված էր։ Անչափ ուրախ եմ, որ որպես հոգևորականի հայ մարդու տեսնում ենք առիթը, որ հայ օջախները երկար տարիների տառապանքից հետո տուն չունենալով հանդերձ, որովհետև ամենամեծ տառապանքը, ամենամեծ դժվարությունը երբևիցե հայ մարդու համար տուն չունենալն է, հայ մարդու համար, որ նա մշտապես մտածել է, որ իր առաջին գործերից մեկը տուն կառուցելն է, կառուցվել են տներ, որոնք բացահայտ կերպով մարդուն կապում են իրենց հողին, կապում են իրենց ընտանիքին, կապում են իրենց նպատակներին, նպատակներ, վիճակ, որ ի բնե Աստծո տրված է մարդուն իսկապես կապվել իր հողուջերին,
եւ հատկապես հայ մարդուս համար այնքան կարեւոր է այս իրավիճակը։ Ցավոք սրտի բազմաթիվ ու բազմաթիվ այդպիսի տարագրված ու անդուն ընտանիքներ, որոնց դեռ գալիքը լավ ուրեր պիտի բերի։ Ինչևէ, մենք էլ միանում ենք այդ նորությունների, նորության խոսքերին եւ հուսով, որ դեռ շատ տներ պիտի կառուցվեն։